Պարոն Շոբանյան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Շոբանյան, ես 1-2 հարց տամ եւ որպեսզի ձեզ չանգարեմ, դուք ազատ արտահայտեք։ Սիրելի, սկսենք այս նորից, Telegram-ին ալիքները գրումա, Ռուսաստանը հետ է կանչում Ռուսխաղապահ զորախմբի ղեկավարին Վոլկովին, եւ եթե այս փորձը ստացվեց, Ռուսաստանը եւս դժգոհ է Վոլկովի աշխատանքներից, մասնավորապես Կարևոր է, որ այս գեներալի օրոք հարցը համօգտությամբ շրջափակվեց։ Կամուջի վրա ադրբեջանցիները անցագետ են տեղադրել ամբողջապես շրջափակելով Արցախը։ Բերձորի միջանցքի վրա ադրբեջանցիները վահանակ են տեղադրել։ Դուք մտք եք գործում ադրբեջանի հանրապետության տարածք։ Ադրբեջանը կողմը Լաչինի միջանցքի անցագետում այսպիսի տեղեկատվական վահանակ է տեղադրել։ Եվ այս ամենը հաջորդեց Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում հայտարարությանը, որ ինքը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Համաձայն։ Ընդամենը վերջերս ես իմ Facebook-յան էջում արեցի մի կարևորագույն հայտարարություն, որը, չգիտես ինչի, այնուամենայնիվ էլի մեր բնակչությունը ուղարկի սենց իրանց ականջների մեջով սենց բաց թողեցին, մեկից մտավ ու սենց քամին տարավ, հա։ Ես ասի, երբ որ այս գերագույն թշնամին ազգային ժողովում նման տեսակի ապրիլի 18-ի տեսակի, հա, վտանգավոր հայտարարություններ, ապա անմիջապես դրան հաջորդում են մի շատ ցավալի կտրուկ գործողություն ադրբեջանցիների կողմից։ Եվ մենք դրա ականատես եղանք։ Բարի բուն իմաստով այն, ինչ որ ես Տիգրան Չոբանյանս ասեցի ելնելով արդեն բազմաթիվ նույնանման նույնատեսակ փորձերից։ Եվ այդ ակցիան եղավ այն, որ Բերձորում ադրբեջանցիները բերեցին եւ դրեցին հսկի ճանցագրային կետ Ռուսաստանի խաղաղապահ զորքերի, ուրեմն անմիջական պատասխանատվության գոտին։ Բնականաբար խնդիրը գնալով բարթանում է այն առումով, որ այլևս Ադրբեջանը Ռուսաստանի ազդեցության եւ վերսկողության տակից դուրս է գալիս, եւ բնականաբար մի փոքր նաեւ իրոք Վոլկովի շատ թուլամորթության եւ բավական լուրջ պրոադրբեջանական, ուրեմն տրամադրվածության հետևանքով է։ Եվ բնականաբար որ Ռուսաստանը շատ արագ անցնում է նմանատիպ գործողությունների, բայց դրա հետ միասին կա եւս մի շատ կարևոր վտանգավոր այստեղ խնդիր, որտեղ որ պարզ երևում է, թե ինչ նոր ութ պահանջը ներկայացել Ադրբեջանը մակում Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Եվ ես կուզենայի ճիշտ ատա ռուսերեն ակերած, բայց կուզենայի անպայման, որ դուք անպայման տեղեկանաք, որտեղ շատ կարևոր է։ Արմենիա должна соблюдать свои международные обязательства. Երկրորդը, полностью вывести свои вооруженные силы и незаконные вооруженные формирования с территории Азербайджана. Այսինքն, սա ուղղակի ինքը խոսում է նրա մասին, որ Արցախը պիտի բացարձակապես զինաթափվի եւ ինքնապաշտպանվելու որևէ հնարություն չունեն։ Այսինքն, սա բացարձակ խոսում է նրա մասին, անգամ սենց ստորգետնյա, սենց ինչ որ բաներով չէ, էլ ուղիղ բացի պատ ասում է, մենք պատրաստվում ենք ցեղասպանել Արցախի հայությունը։ Երրորդը, вернуть все еще оккупированные 8 приграничных сел Азербайджана. Այսքան հենց տարածքներ ունեն մեզանից պահանջելու։ 8 իրականում, բայց մեր գերագույն շնամին պատրաստվում է 78-ը հանձնել, որովհետև ինքը ասում է, մենք պատրաստ ենք մեր զորքերը անվտանգ հեռավորության վրա հետ քաշել այս պահին գոյություն ունենող շփման գծից, որը արդեն 15-ից մինչև 27 կիլոմետր առաջ է եկել դեպի մեր տարածք։ Այսինքն լսում եք, չէ՞։ Прекратить и воздержаться от территориальных претензий незаконной деятельности и дезинформации. Положить конец минному терроризму. Այսինքն մենք ստեղից
իրանց տարած կարողանում ենք ուրեմն բանը ականների տեղադրում կատարենք եւ այդ ականների պայթեցնում իրականացնենք եւ մնացած եւալեն եւալեն բայց նայեք իրականը պատական չեն ասում որովհետեւ մեր պաշտպանության նախարարությունը այս թեմայի հետ կապված ոչինչ չի ասում ընդհանրապես լռում է Пролить свет на чату шадрилосек. Пролить свет на судьбу нескольких тысяч азербайджанцев, пропавших без вести в ходе конфликта. Менке теман чунен кианцис паанджелу. Иран микани хазар азербайджанцинери, уреман анхет кураснери, рон хантирунен евалин еван. Возместить ущерб, причиненный Азербайджану. Добросовестно вести переговоры о заключении мирного договора и делимитации границы между двумя государствами. Демаркация и Масин Айлевес Ченхосу. Са бацардзакапес эн дрютнер на, воросранг бацардзайнумен, канивор керагуин тшнамин, Ես ամեն ինչը կետառետ կերտ իրականացնում է, կատարում է եւ պատրաստ է կատարել մինչեւ վերջ։ Եվ հետեւաբար ես կարող եմ շնորհավորել մեր ուրեմն ազգաբնակչությանը, որ փաստացի Հայաստանը ամենաուղղակի ձևով կառավարվում է Ալիևի միջոցով։ Եվ այլևս Հայաստանի Հանրապետության պետություն իրականում չկա։ Կա Ադրբեջանի կազմում ինչ-որ տարածքներ, որոնք առայժմ ձևականորեն համարվում են հայաբնակ եւ հայկական, բայց Ադրբեջանի տարածք։ Եվ սա է ասում այս ուտ պահանջը։ Եվս մի շատ կարևոր հետաքրքիր ձեզ հայտարարություն եմ ուզում տամ։ Ուրեմն էլի ռուսերեն եմ կարդում, որտեվ ռուսական Telegram-ն Telegram-յան ալիքներից եմ այս տեղեկատվությունը ձեզ հրամցնում։ Պայստիչենյու սրոկը ձեստվե паспорта лиц, проживающих в Արցախի, но не имеющих гражданства Республики Армении, гражданам не выдают паспорта. В связи с этим также становятся невозможными сроки действия банковских карт и переводы пенсий, полученных из РА. Եվ հետևություն։ Правительство Республики Армении фактически не только умыло руки от Արցախа, но и не заботится о судьбе здешних граждан Республики Армении. Եվ սա նույնպես արվում է բացարձակապես մեր իշխանությունների անմիջական, ուրեմն, այսինքն հասկանում եք, արցախցիներին այլևս հայկական անձնակը չեն տալիս։ Չկան էլ արցախցիներ։ Այն որ այն փափախով քուրդ հոգով ու իր եղած չեղածով թուրք այն Գուրգենյան Գուրգեն Արսենյանը այն որ ասում է 3 միլիոնին թողենք 100 հազարի հետևից ընկնենք, փաստացի իրականացվում է։ Փաստացի իրականացվում է։ Եվ դուք դրա նաև բաները լսել եք, չէ՞, որ ֆիդայական շարժումը այն ժամանակ փոտորածների ժամանակ եղել է մեծ սխալ։ Դա է եղել մեր ուրեմն ցեղասպանության եւ բոլոր ուրեմն կատակլիզմերի եւ դժբախտությունների հետևանքը։ Ֆիդայական շարժումը չպատիլներ, ֆիդայինները չուտ լինի թուրք դավաճան են։ Այս պոպորնիկի վաստակը կներեք եթերում այս բարերի համար։ Դա ասում ազգային ժողովի ամբիոնից։ Ու դուք դիվանների վրա թառած անուղիղներ դիտի լսում եք ու հանգիստ ապրում եք ապրեք շարունակեք այդ ձևին ուրեմն ձեզ հասնում որ գան ձեր տան մեջ ձեզ բոլորիդ տղա աղջիկ խառը դնեն բռնաբարեն հետո էլ իրար աչքի առաջ հերթով մորթեն որ սատկելուց ամեն մեկը մի հատ լավ ցավ ապրեք գնացեք ու վայելեք Սա է այսօր իրականությունը։ Ամեն դեպքում պարոն Շահբանյան, եթե կարելի եթերում այդպեսի բարեր հասկանալ ձեր բարձությունը, բայց եւ ներողություն եմ խնդրում։ Ադրբեջանը
Ալիևը պահանջում է, որպեսզի ինչպես 2018-ին Փաշինյանը Ստեփանակերտում ասաց Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա այն հայտարարի, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ։ Անջատողականները տեղ չունեն Լեռնային Ղարաբաղում։ Եվ նորից նախնիների մասին է հոգոտացել Ալիևը։ Անջատողականների ներկայացուցիչ Սերսարքսյանի Սերյան Ահանյանի դուրսը բացեցին Ղարաբաղից ցնկի վեր։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Դե եթե հիշում եք այդ հայտարարությունին քարից ընդամենը ապրիլի 18-ին ուրեմն Գերագույն ազգային ժողովում արած հայտարարությունից 1 թե 1.5 ժամ անց որը ինքը մենակ դա չի ասեց, ինքը կոնկրետ ասեց կամ արցախցիները ադրբեջանցի են դառնում կամ հելիք ռոդեկ այդ տարածքից այսքան Եվ դրա հետ միասին նաև Հայաստանին սպառնաց պատերազմը, ասեց մենք պատերազմական ճանապարհով լուծեցինք Արցախի հարցը, նաև պատերազմական ճանապարհով կլուծենք Հայաստանի հարցը։ Ստեղ քննարկելու եւ ինչ որ մի խելացի մտքեր սրա արտահայտության վրա անելու կարիքը չկա, մարդը շատ պարզ, պարզունակ բացայտ ձևով ասելա, ինչ որ պիտի ասեր։ Եվ այո, այս իշխանությունները իրականացնում են սրա պահանջը։ Մենք ընդհանրապես գիտեք ոնց մենք ամենամեր մեծ ցավը նա է եղել, որ մեր բնակչությունը երբևից է ուրեմն քաղաքագիտական ուրեմն իրադարձությունների վերաբերյալ որովհետև է կնորմալ չի իրազեկել։ Նայեք, ես շատ հետաքրքիր մի բան ասեմ։ Ես ձեզ տալիս եմ այն պետությունների անունները, որոնք կատեգորիկ դեմ են մեծ Թուրանի ուրեմն ստեղծմանը։ Ու ուշադիր եղեք, որ ամենակարևոր պետության անունը ես չեմ տալ։ Ուրեմն նայեք, Ռուսաստանը պարտադիր, Չինաստանը պարտադիր, Հնդկաստանը պարտադիր, Իրանը պարտադիր։ Այս 4 պետությունները կատեգորիկ դեմ են Եվ անելու են ամեն ինչ, որ մեծ Թուրանը տեղի չունենա։ Ես չասեցի Հայաստանի մասին, ու դա պատական չի։ Հայաստանը կոնկրետ այս Գերագույն Թշնամի կառավարության, ղեկավարության ներքո անմիջական մասնակիցն է մեծ Թուրանի կառուցմանը, որի ջատակողը ամբողջությամբ արևմուտքն է։ Արևմուտքը թքած ունենա, որ դրանից հետո մեծ Թուրանի ստեղծելուց հետո ընդամենը տարիներ անց։ Նաև ինքնա ունենալու խնդիր։ Իրան հենց հիմա պետքա թուլացնել Ռուսաստանին, միևնույն ժամանակ հարվածելով Չինաստանին երկու կտրուկ հարվածներ։ Ես մի քանի անգամ բացատրել եմ մեծ Թուրանը, դա բավական լեն միջանցք է, այսինքն զանգված է, որը Ռուսաստանին անջատում է իր մարտավարական եւ ռազմավարական գործընկերների եւ պետություններից։ Կտրում է իրաց այդ սահմանից։ Այսինքն կտրում է Չինաստանի սահմանից, կողքը Չինաստանի, Հնդկաստանը, Հնդկաստանի սահմանից, Հնդկաստանից հետո չերես Աֆղանիստան, գալիս է նաև Պարսկաստանի սահմանը։ Այսինքն մեծ Թուրանը այսօր դա արևմուտքի անմիջական դերխնդիրն է հենց հիմա։ Միաթել լուրջ մտածեք, բա Հայաստանը ոնց կարա այդեղ գոյություն ունենա։ Դուք մտածում եք, որ արևմուտքը ամեն ինչ անելու է, ինչ որ Հայաստանին փրկի կամ օգնելու։ Ամենամեծ թշնամին է այսօր, համար մեկ թշնամին է, առավելևս Միացյալ Նահանգները։ Եվ իրանց դեսպանատունը հենց հիմա իրականացնում է շատ կտրուկ քայլեր Հայաստանին ոչ չասնել և թուլացնելու համար։ Եվ սա լուրջ խնդիր է։ Եվ այս բանը շատ լավ հասկանում է Ալիևը։ Եվ քանի որ ինքը չտեսնված լավ գիտի, որ Հայաստանում արդեն ինքնա ղեկավարը, ոչ թե Փաշինյանը, հետևաբար ինքը լավ էլ մատը թափ տալիս, լավ էլ սպառնում է, լավ էլ ինչ ուզում ասում է, ինչ ուզում անում է։ Հագայի ուրեմն միջազգային դատարանը, որը հայտարարեց ու իր որոշումը պարտադիր է կատարման համար, շատ լավ ազդեցություն ունեցավ Ադրբեջանի վրա, շատ լավ։ Նա պարտադիր կատարում է Հագայի որոշումը, նոր անցակետա դնում
եւ այլ ավելի խորացնում ուրեմն Արցախի շրջափակումը ծափ եմ տալիս ձեր ջեղ խելոք նստեք ձեր տները ին ես գիտեք ինչի համար եմ ցավում որ իմ շատ ընկերներից որոնք իմ հետ բազմատիվ պայքարի ուրեմն արարողություններին են մասնակցել ըմբոստության միջոցառումներին են մասնակցել հայ հավաքին են մասնակցել կողքս կանգնած են եղել երբ որ ասում եմ հելեք վաղնա ինձ ասում են մենք ձեզ կդիտենք մեկ էլ գիտեք ինչ են ասում մենք պետք է վերադառնանք դեպի աստված այ մենք պետք է լինենք հավատքով եւ աստված մեր տեղ ամեն ինչ կանի Չէ, հա, լուրջ եք ասում։ Շատ լուրջ եք ասում։ Դե, սենց ասեմ, էլի դուք այն պահին, որ վախտը կգա ու թուրքը կմտնի արդեն քեզի մորթելու համար, ու դու կուզենաս ինքնասպան լինես, հանգարց ինքնասպան չլինես, հավատքով եղի, աստված ինքը կգա քեզի վարի կտա։ Ու Ադրբեջանը գնալով լկտի անալու է։ Միանշանակ լկտի անալու է։ Եվ բնականաբար սա պատճառը նաև, որ Ռուսաստանը հասկանալով, որ Թուրքիան շատ ագրեսիվ ձևով արդեն դիրքավորվում է Անդրկովկասում, Կովկասում, եւ իր համար սա արդեն խորքային վտանգ է, հաշվի առնելով, որ Թուրանի իրականացման հետ կապված Պաստորեն կարել է ասել, որ արևմուտքը մի փոքր առաջ անգել Ռուսաստանից և փաստացի հիմա կարել ասել նաև հաղթում է Ռուսաստանին, Ռուսաստանը պիտի փոխի իր հրամանատարին ստեղ, բնական է, տեսնենք սրա արդյունքը ինչ է լինելու, ես չգիտեմ ինչի լիահույս եմ, որ որոշակի չափով Ռուսաստանը կսկսի այն ամենանիվ կտրուկ քայլեր Ադրբեջանին ստանձնելու և սանդարձ եկելու համար։ Պարոն Չոբանյան, գլխավոր շտաբաբերը երեք ծիծաղակապերսում լրագրողներին ասում է թույլ տվեք իմ ազատ տեղաշարժի իրավունքը մի խանգարեք եւ հարցին ի վերջո ինչպես են ադրբեջանցի դիվերսանտները ներթափանցել Հայաստանը ու դուք հիմա ինչպես եք Դե մենք բոլորը սականատեսենք, որ մեր վերջի սենց գլխապտույտ Գենշտաբի ուրեմն հրամանատարների փոփոխությունը, պաշտպանության նախարարության փոփոխությունները, հա, պաշտպանության նախարարի փոփոխությունները ամեն հերթական փոփոխությունը ավելի տգետ, ավելի անգրագետ, ավելի վախկոտ եւ ավելի ծախված մարդկանցով է ուրեմն իրականացվում։ Եվ այս անհետեցությունը Գեշտալտ պետի ասացի, ինձ ճիշտ ասած ոչ էլ զարմացնում է, որովհետև իրականում, ասենք թե, այդ ոնց եղավ, որ ամբողջ, ասենք թե, բնակչության զանգվածը տեղյակը, որ իրականում ոչ թե մի դիվերսիոն խումբ է մտել, այլ երեք դիվերսիոն խումբ է մտել, երեքական մարդկանցով անձնակազմով, ուրեմն երյակներով, դրանք տեղյակ են, փորձում են գտնեն, ման են գալիս, մեկին մի կերպ բացահայտել են, երկուսն էլ ըտ որում, բացահայտել են և ձերբակալել են քաղաքացիները, ինչի մասին եք խոսում, ճիշտ է ասում, ոնց որ մենք ենք ստեղ շրջում, ոնց էլ թուրքերն են ստեղ շրջում, հայկական անձնագրերը ունեն, ընդ որում ոչ կեղծված, այլն խոսում են հայերեն, լավ են տիրապետում քաղաքի և փոքր քաղաքների ուրեմն աշխարհագրությունը,
Հարած որևից է կարգանման, կաղամեն ինչ ուզում են, անում են։ Ա, միանշանակ, իսկ որ մենք կարող ենք ընդեղ հայտնվել, դուք կարծում եք, որ դա հնարավոր է։ Ինչպես։ Մենք մեր, ուրեմն, հենա կետերում, ռազմական, ունենք մաքսիմում 3-ից մինչև 8 հոգի մարդ կանգնած։ Իմացի յուրաքանչյուր հենակետում թուրքերի ամենակիչը վաշտա կանգնած։ Վաշտը էդի մոտավորապես 90 հոգանոց զորակազմա։ Ուրեմն դուք ո՞նց եք մտածում այդ ձևի քանակությամբ համալրված առաջնագծով դուք կարաք դեռ հանգիստ ներթափանցում ունենաք այդ փայլուն ադրբեջանցիների լեզվով առանց հայկական ակցենտի, մենք քանի նման պատրաստված մասնագետ ունենք, որ խոսում են։ Իսկ ինչի մեջ հիմա չունենք, 5 տարի է անցել, պատերազմից հետո 3-րդ տարին է, ինչ ենք արել մենք մեր անվտանգային սպառնալիքներին դիմակայելու համար, ոչինչ։ Կազմալուծել ենք բանակը, գլխատել ենք բանակը, չենք գնում ոչ մի տեսակի զենք սպառազինություն, Հնդկաստանից գնված սպառազինությունն էլ միֆա, զրոյա, և շարունակում ենք, իրականում մենք չէ՞ էլ այդ շնամիների մասին է մեր ստեղ կառավարության մեջ գտնվող, շարունակում ենք կազմակերպել նաև հրամանատարական անձնակազմը։ Մեր այսօր ժանկետային երեխաների գլխին գրեթե չունենք գրագետ սպա, որը կարա գրագետ հանձնարարություն տա մեր ժամկետայիններին։ Դրա համար համենայն դեպս փորձանքից հեռու այդ նահանջի կամ դիրքերը թողնելու ու փախնելու օրենք են տալիս։ Իսկ նրանք, ովքեր որ կամավորականները կամ պայմանագրայինները ասում են, որ մենք չենք կատարի չկարակելու հրամանը, ամչապես զինաթափում են իջացնում են։ Ու դուք կասկացում եք, որ թուրքը շատ շուտ կգա կհասնի ձեր տները, կասկացեք, ձեր խնդիրն է։ Հիմա ապրիլի 28-ին միացինը նորից հանրահավաք հրավիրում, ավելի մանրամասն տեղեկացնելու իր քայլերի մասին, մի եկեք, պետք չի, ինչի մասն ունի գա քուր, չէ՞ որ թուրքը լավ է որ գա։ Էն ինչ որ եղավ 15 թվին, շատ լավ եղավ։ Նույն լավ բանն էլ ձեր գլխին է գալու, վայելելու եք, ինչքան որ պետք է, ինչքան որ պետք է, կստանաք, ունոր, նա արդեն ձեր խելքները, գլուխները հավաքելն է ուշ կլնի։ Այդ բոլոր դեպքերում նստեք տունը, հանգարճ չգաք, չպայքարեք, ոտքի չելնեք։ Ես մի բան եմ ասում էլի, երբ որ երեք մենք բարձրանում ենք Եռաբլուր, մի մոմենտ շրջվեցի և Կիևյան կամուրջը տեսա։ Գա մի վաղ, երբ որ ձեր կաշին փրկելու համար կընդունեք մուսուլմանություն, որը ձեզ չի փրկի քառակի 4-րդ, 5-րդ սորտի, ուրեմն ճորտ լինելուց։ Կբերեն այդտեղ մի հատ հսկի ճանցագրայի կետ կդնեն, որտեղ փողով, լուրջ մեծ փողով ձեզ թույլ կտան, որ բարձրանաք ծիծեռնակա բերդ։ Մի անգամ կբարձրանաք, հետո կասեք, կարա այդ փողը էլ ստամոքսիս վրա կծախսեմ, պետք է մի հատ էլ գնամ, պատի մեջ 15 թվին մարդիկ են զոհիմ էլ ա զոհվել, ինչ ա եղել ոչ։ Իսկ հետո, ընդամենը օրեր անց, նաև Եռաբլուրում մի հատ հսկից անցագրային կետ կդնեն, և նորից ասենք, թե ձեր հարազատներին, բարեկամներին, քույրերին, եղբայրներին, ընկերներին Եռաբլուրում այցելելու համար, էլի լավ լուրջ փող կդնեն, էլի մեր երկու անգամից հետո կասեք, թե լավ, դե հիմի մեր երեխիքն են զովել են, սենց մեզ տամոքսը ավելի կարևոր է, չի փող տանք ոչ։ Ուրտենց անհայրենիք, անթասիպ, սատկելու եք, անգերեզման ու անանուն։ Այս սրան եք դուք արժանի ու դրան եք գնում։ Ու ընդվորում խոսքս վերաբերվում է, մենակ նրանց, ով ինքը հավատում է, որ իմ նկարագրված տեսակն է,
Ոչ ոչ մեկ ամեն մեկ իմ ասած իր վրա չվեկալ։ Որ վեկալեց ուրեմն այդ տեսակն է։ Եթե իմ ասած ինքը որոշեց որ իրան է վերաբերվում, ուրեմն ինքն է։ Ես եմ շնորհակալ։